Ինչ ասեմ, տեղափոխվում ենք Ռուսաստան Գառնիկի մոտ, չնայած որ ինքը դեմ է։ Մարին, Լևոնը, Վիլենը արդեն Ռաստովում են։ Ազատն էլ ոտով է գնում, որովհետև Գառնիկը ասեց ես տոմս չեմ առնի դրա համար։ Ալիքն էլ է Ռաստովում, ստեղ իր գարաժը ծախեց, գնաց Գառնիկի տան կողքը գարաժ առավ։ Ասում է ես իմ ընկերոջ կողքը պիտի լինեմ, չնայած որ Գառնիկը էլի դեմ է։ Ես էլ տունը ծախել եմ, սպասում եմ նոր տանտերը գա բանալիները տամ ու գիշերը ավտոբուսով գնամ, որովհետև Գառնիկը ասեց սամալյոտի փող չկա։ Այս տունը շատ կկարոտեմ, այս տան հետ կապված լիքը լավ հիշողություններ ունեմ։ Չէ, այս տան հետ կապված ոչ մի լավ հիշողություն չկա, հաստատ չեմ կարոտի։ Բարև ձեզ, երևի դուք բուլիկն եք, հա? Բուլիկ, բլբուլյան բուլիկ։ Խնդրեմ, սա էլ բանալիները։ Բարով վայելեք։ Իրանքը ձեր աղջիկներն են, հա? Սրանք? Չէ, սրանք իմ աղջիկները ուրիշի աղջիկներ են, բայց ինձ պապաչկա են ասա։ Լավ, դες գնամ չխանգարեմ։ Չէ, սիրուն աղջիկ չես խանգարում։ Կարաս միանաս մեզ։ Քանի տարեկան է։ 40։ Լավ, չէ, կնա։ Ինչ։ Արի ասեմ։ Սիրդոս։ Այս աչքիս մերնում է։ Մեկնում եք այդ հրախոսի վիդեոն միացրեք վերջին խոսքս ասեմ։ Նկարում ես։ Հա, բայց Snapchat-ով եմ նկարում, ստե լավ ֆիլտրեր կան։ Դե ինչով ուզում ես նկարի։ Ուրեմն շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Կներեք ինձ, ճիշտն ասած, երեք ընկերներիցս մեկը տղա էր ունեցել։ Դե ես էլ սեղանին ինչքան խմիչ կար, սա խառնել է իրար։ Հետո շորերով մտել էինք սառը լողավազը։ Հետո զանգեցինք աղջիկներն եկան, Լավա չես ասում Ռեժանը քանի տեղով էր դրած։ Արի չմոռանանք ինչի համար ենք հավաքել։ Լավ, կներեք, անցնենք գործի։ Ձեզնից ով է Շավարժ Բլբուլյանը։ Ես եմ, հետո։ Իսկ դուք երևի Բլբուլյան Սամսոնն եք։ Սամսոնն էլ այնքը։ Ես եմ բայլով այ աղբեր։ Լավ։ Ինչպես գիտեք, ձեր հայրը Բլբուլյան Բուլիկը ցոփ ու շվայտ կյանք է վարել։ Ինչ կյանք։ Նկատի ունեմ զեխ ու անժուշկալ։ Ինչ է խոսում, չեմ հասկանում։ Ասում եմ, գայֆարիկ բաբնիկ ա եղել։ Ու քանի որ դուք տարբեր մայրերից եք, իսկ դա ինձնից լավ պետք է իմանաք։ Մենք այդ շատ լավ գիտենք, դու շարունակա։ Մահից առաջ ձեր հայրը կտակի վերաբերյալ տեսահաղորդագրություն է թողել։ Եկեք տեսնենք, թե ում է կտակել ունեցվածքը։ Դե այստեղ այդպես քննարկելու բան էլ չկա։
Միանշանակ հերս ինչ թողել է ինձ է թողել, այն անաճող աղբորս չէր թողելու։ Այնպես չի ես հորս ունեցվածքի կարիք ունեմ։ Ես Ռուսաստանում բիզնեսներ ունեմ, տաներ ունեմ, մաշնեք ունեմ, ամեն ինչ ունեմ։ Ոնց ես աղբերս։ Մի վարքյան չեմ կասկածում, որ հերս իր ունեցվածքը ինձ է թողել։ Ոչ թե մեծամիտ աղբորս, որովհետև ես իր ամենասիրելի տղեն եմ եղել։ Ճիշտ է, մի անգամ է ինձ տեսել, բայց ոնց որ այդ հայրական սերերը առաջին հայացքից։ Ու վերջին։ Լավ, ես դուրս գամ լվացվեմ, աշկերս լցվեցին։ Լավ եմ, աղբերս, նայենք։ Նայենք։ Եվ այսպես։ Հիմա դուք կիմանաք, թե ով է այն հաջողակը, ով պետք է դառնա այս ունեցվածքի սեփականատերը։ Այ աղբերենցի ձգձգելով ես ասում։ Կարող է գիտես Եվրատեսիլի հաղթողին ես հայտարարում։ Լավա չես ասում, երկրորդ տեղ գրաված մասնակիցը հաղթում է ուղևորություն դեպի հեքիաթային Հուրգադա 2 անձի համար։ Ներողություն, միացնում եմ։ Ուրեմն շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Սա կյանքս կայֆավատ եմ եղել, բայց ոչ մի բան հետ չեմ գցել։ Մենակ ես տունն եմ հետ գցել։ Բախտներդ բերեց, որ չհասցրեցի այս տունն էլ կազինոյում կրվեմ։ Երկու տղա ունեմ, Սամսոն ու Շավո, ու այս տունը կտակում եմ իմ ամենասիրելի տղուս, բայց չեմ հիշում, Սամսոնին է շատ սիրում, թե Շավոյին։ Հիշեցի, այս տունը կտակում եմ։ Պապոչկա մի քնի, մի հատ էլ փիսիկով նկարեմ։ Ինչպես տեսակ, աղջիկների պապեչկան ու ձեր պապան։ Հանգուցյալ բուլիկը չհասցրեց ասի, թե ում է կտակում տունը։ Ըստ օրենքի ժառանգորդը լինում է ավագ որդին։ Ով է ձեզնից ամենամեծը։ Ես 1979 թիվը։ Ես էլ եմ 1979 թիվ։ Ես հունվարին եմ ծնվել։ Ես էլ։ Ես 30-ին։ Ես էլ։ Ես էլ։ Խնդրում եմ ինձ տվեք ձեր անձնագրերը։ Որքան էլ որ զարմանալի է, երկուստ էլ ճիշտ եք ասում։ Բա հիմա ինչ ենք անելու։ Я, конечно, дико извиняюсь. Բայց եթե տարիքով չկարողացանք որոշել, թե ում է մնում էս տունը, եկեք ճակատիգրը որոշի, Ղուշուգիրան։ Նախ քուրիկ ջան, հլում է այդ դեմքիդ սև պրիորայի մկեցված ապակիներ իջացրա, մտտեն են Ռուիլինովա։ Հետո նոր կորոշենք, քեզ լսում ենք, թե չէ։ Ահա, այս ուրիշ բան։ Ուրեմն լսի քուրիկ ջան, ես էլ կյանքում ճակատագրի վրա հույս չեմ դնելու, որովհետև ես իր վրա հույս դրեցի, իսկ ինքին վզին դրեց։ Վարկեր։ Ես մի հատ լավ առաջարկ ունեմ։ Քանի մենք բլբուլյաններով հազիվ հավաքվել ենք, մի հատ իմ ձեռքով հայավարի հավեսով խաշլամա դնեմ ուտենք, հետո ավանդական, կարգին, անմահական կոֆե դնենք իմ ֆիրմենի փախլավայով ու դուք ձեր վեշերը հավաքեք ու հայդա Ռուսաստան։ Բացառվում է։ Ես իմ հորական տնից ոչ մի տեղ չեմ գնալու։ Որտեղ հայրիկիս հայրը, այնտեղ հայրս, իսկ որտեղ հայրս, այնտեղ ես։ Я без моих мальчиков никуда. Ես էլ եմ մնում այս տանը։ Ես էլ այս տնից գնացողը չեմ, հազիվ եկել եմ։ Ես էլ այս տան լյուքս ռեմոնտը հավանել եմ, ինձ այս տնից հանողը չեք։
Ես մեծ հաճույքով կգնա այս տնից ու տնեցիքից։ Ուղղակի փող չունեմ առանձին ապրելու։ Հա, որտեղ իմ սիրելի ընտանիքը, այնտեղ էլ ես։ Դե չփչացնեմ ձեր ջերմ ընտանեկան մթնոլորտը։ Ինչպես ասում են, դուք ինքներդ որոշեք, թե տունը ում է մնալու։ Հա, եթե որոշեք մեկը մյուսին դատի տալ, իմ կոնտակտները ունեք։ Հաջողություն։ Ահա, մնացինք մենք մենոնցով, իսկ դուք ձերոնցով։ Հիմա ելում ու ռատներդ քաշում եք ստեից։ Էս իմ հորական տունն է, ու ես այս տնից գնացողը չեմ։ Վայ եր, ասում է հորական տուն, այդ մարդ այս տանը ընդամենը մի ժամ ապրե, ասեմ ավելին, ավելի շատ այս տանը մեռել է, քան ապրել է։ Մեկ նորմալ արտայթվի հորս մասին։ Ինքի մերնել է։ Դու քո անարժան հորի իմ հորիդ միամ եմ ատի։ Ոյ, տուն հորը ասիր անարժան։ Որ ես իմ հորը խփիրը։ Այժմ դուք խթի ապարի։ Արիստեղ, այս շուրտը բացայ։ Պետլա, ինքի շլապո դորա։ Մեկ անգամ էլ հարևաններից ստացանք բողոք, ձեզ սաղիդ տանելու ենք բաժին։ Պարզա։ Պարզա։ Ահա, էլի մնացինք մենք մերոնցով, իսկ դուք ձերոնցով։ Առաջարկում եմ, քանի իրար չենք տվել սպանել, այս տունը կիսենք ու միասին ապրենք։ Ես խետի առաջարկեցի, սրանք Մասվայի կյանքին սովոր մարդիկ են, ստե մի շաբաթից ավել չեն ձգի, տունն էլ կմնա մեզ։ Համաձայն ես։ Համաձայն եմ։ Ես խի համաձայնվեցի ես հիմար առաջարկին։ Աղբերս ինձ լավ չի ճանաչում։ Ես մաքու շորերից մի նայեք, ես ներսից կեղտոտ մարդ եմ։ Ես իրենց կյանքը դժոխքի եմ վերածելու։ Ես բիզնեսից գիտեք ինչ կան մարդ եմ անե դուշ շպրտե։ Սրանք ինչ է, որ տնից չանեմ դուշ շպրտեմ։ Պարուկամ։ Դե վсё, եկեք տունը կիսենք։ Ուրեմ խոհանոցը, հյուրանոցա սենյակը, նեյտրալ զոնայա, բոլորս ենք օգտվում։ Երեխեքի սենյակը մնում է երեխեքին։ Ոնց պապ, ես ես լուզերի հետ մի սենյակում պետք է քնեմ։ Ես իր հետ չեմ մնա։ Ես էլ իր հետ չեմ մնա։ Կմնաս, են էլ ոնց կմնաս։ Հայրիկիս խոսքը իմ համար օրենքից ուժեղ է։ Համ էլ որ ասեցի չեմ ուզում Մանեի հետ նույն սենյակում մնալ, իմ պատճառներն ունեմ էլի։ Ես մեկ տակս շիշիկ եմ անում։ Ու խռսնելու այդ սեր ունեմ։ Թե չէ հոպարիս աղջիկն է։ Ինչի՞ չպետք է հետը ուզենա մնամ, որ ոնց ասես հայրս։ Բայց ես իր հետ մի սենյակում չեմ քնի։ Մանե աղջիկ, ուրեմն լսի, քանի ես եմ քեզ պահում, ես պետք է ասեմ ում հետ քնես, այ որ մեծանաս, դու կընտրես ում հետ քնես։ Ճիշտ է, ասածս մի քիչ երկիմաստացվեց, բայց ընդհանուր միտքը հասկացաք էլի։ Դիզլայք։ Ահա, երեխեքի սենյակի հարցը լուծեցինք։ Հիմա առաջարկում եմ վարդագույն սենյակը տանք ձեզ։ Котик, что за безвкусица? Очкերս ցավացին ես անճաշակությունից։ Էսի սենյակ չի, էսի քաղցր բամբակ է։ Քելքել հելնենք ստեից քանի չենք շիրոտվել։ Չէ, վարդագույն սենյակը տալիս ենք ձեզ։ Այ քեզ բարձր ճաշակ։ Այ քեզ էլեգանտություն, իսկական ռոկոկոյա։ Էսի սենյակը է, ես թե քնողը չեմ, ես ոչ թե քնեմ առավոտ աղջիկ կզարթնեմ։ Մենք մեզ ննջասենյակն ենք վեկալում։ Մենք ենք մեզ ննջասենյակը վեկալում։ Սենց չի լինի, ես մի հատ լավ միտք ունեմ։ Քանի որ իսկական հայ տղամարդ ենք, ես առաջարկում եմ խորոված սարքենք։ Ում խորոված ամենահամով եղավ, իրան էլ հասնում է մեծ ննջասենյակը։ Հարց կա։ Այստեղ Սամսոն անգավ ջեբս։ Սամսոն ապեր, բանալիներս չեն սխմում։ Մարդիկ իմ սարքած խորովածը իրանց կնունքին քավոր են կանգնացնում։
Այստեղ Շավոն իր մեծ ննջասենյակը ստանալու հնարավորությունը քաշեց շշին ու խորովեց։ Ես խորոված սարքելուց 0 եմ։ 0 33 80 80 80 Ալո, բարև ձեզ։ Degusto Food Studio։ Մի հատ բզնունած 17 հասցեով 3 բաժին են ձեր անմահական խորովածից առաքեք։ Շնորհակալ։ Լավ, դիմացի հեսա գուտենք։ Մի քիչ էլ համբերի խորոված ենք ուտելու։ Ահա, հիմա դուք պետք է փորձեք այս կարստուլյաների մեջի խորովածները ու որոշեք թե որն է ավելի համով։ Առաջին կարստուլյայինը, թե երկրորդ կարստուլյայինը։ Ու հիշացնեմ, որ դուք ոչ մեկը չգիտի, թե որը ով է սարք է։ Գնաց։ Կերակ ձեր ցավը տանեմ։ Ահա, դե հիմա բարի եղեք ասեք, թե որ կացեի խորովածներ ավելի համով։ Առաջին, թե երկրորդ։ Առաջին։ Առաջին։ Մանեքուերտնա։ Վայ պապ, notification-ների դու շատ եղի։ Ես քեզ վաղուց voice message եմ ուղարկել։ Իսկ ումն էր առաջին կարստուլյայի խորովածը, ճիշտ է, Սամսոն Բլբուլյանին է։ Իսկ ումը չէր առաջին կարստուլյայի խորովածը, ճիշտ է, Շավարժ Բլբուլյանին է։ Անես որ Շավո ջան, կնգատ ձերը բռնի, հելեք ձեր վարդակույն սենյակը, փափուկ տափուկ կնգատ գրկի ու լացի։ Իսկ մենք բարձրանանք մեր մեծ զուգարան բաղնիկով սենյակը։ Լավ, Շավո, հանգստացի։ Սկի հորդ մահ այդքան ծանր չտարար, ինչքան այդ խորովածի պատմությունը։ Լսի ջուրիկ, իմ կյանքում լիքը սոված պահեր են եղել, բայց հերս երբեք կողս չել է, բայց խորովածը ցանկացած սոված պահի միշտ իմ կողքն է եղել։ Նեզոր, ինձ մի հանգստացրու։ Ես ինչ վարդագույն տերոսիկի մեջ են կանգել։ Հա լավ, Շավո, նորմալ սենյակ է, լյուքս ռեմոնտ է։ Մի ջղայնոցի։ Ինչն է սրա նորմալ, ոնց որ Լիլիթ Հովհաննիսյանի կլիպում ելնենք։ Չէ, ես պատերազմուն չի կարա մնա, ես պետք է ներկեմ։ Իմ կողմին ձեռք չտաս, ինձ դուր է գալիս, եթե ուզում ես քո կողմը ներկի։ Տենց է կանեմ։ Слушай, Зая, բայց դու կյանքում խորոված չեր սարքել, այդ ոնց հաղթեցիր այդ մրցույթում։ Հա, խորոված չեմ սարքել, բայց լիքը պատվիրել եմ ու կերել եմ կյանքից։ Շլոնիշկա։ Լսի, իսկ մենք դեռ երկար ենք մնալու Հայաստանում։ Դե մինչև Շավոյից ես տնից չհանեմ ու ես տունը ամբողջությամբ իմը չլինի, չեն գնալու։ Բայց դու տեսար այդ պապրաշայկեքին, հազիվ ձրի քնելու տեղ են գտել։ Դրանք հաստատ այս տնից հելնողը չեն։ Կհելնեն։ Դու իմ խորամանկության վրա մի կասկածի, ես մի երկու հատ միտք ունեմ։ Ты моя лисичка. Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, Սամսոնիչ։ Այս սենյակում մեծը ես եմ ու իմ ասածով է լինելու ամեն ինչ։ Մի բան ճշտ եմ էլի, մանեկ հուրիկ, որ ասում ես մեծ, ինչ նկատի ունես, տարիքով թե գաղափարով։ Եթե գաղափարով այդ հլը պետք է հասկանանք ով է մեծ։ Իհարկե ես, եւ տարիքով, եւ գաղափարով։ Մանեկ հուրիկ, լավ թու քո ասածը ու լինի։ Ուղղակի բախտդ բերել է, որ ես շատ ջենտլմեն եմ։ Եթե գետինը ցեղ լիներ, կպարկեիր վրովս կանցնեիր։ Լայք։ Համել արդեն ուշ է։ Լույսը անջատում եմ, որ քնենք։ Մոնե, քեզ մի հատ բան ասեմ էլի, կլինի սենյակի լույսը չանջատես։ Ինչի՞։ Որ լույսը անջատես, ինչ որ տարօրինակ ձայներ է գալու։ Իգնոր։ Սամսոնիչ։ Բա որ ասում էի տարօրինակ ձայներ է գալու։ Ոնց Սամսոնիչ, դու մթությունից վախենում ես։ Չեմ վախենում, ուղղակի լացս է գալիս։ Դե ուրեմն մտքումդ կլացես։ Всё, բգ։
Աննարա սենց բան պատահեր, որ մեկ ինձանից լավ խորոված սարքեր։ Ես քաղաքի սա խորովածները դեմքով, բաստունով, սարքողով անգիր գիտեմ։ Չէ, ստե մի բան են չի։ Ու ես հեսա կպարզեմ ինչ է են չի։ Ուր։ Դու մնաս դե։ Ես իսկ ծանոթ խորովածի համա, եսի հաստատ մեր գագույի ձեռի խորովացն է, հետ սպասի, սոնց հայտնվեց դե, սես անգամ գագույին։ Ալո, գագջան բարև, ոնց ես, նոր գործի ես անցել, շատ լավ, բա որդ ես աշխատում։ Դեգուստո խորոված ես անում, հա? Լավ, պարզա, դե ես քանի վաղտ մի հատ տնանք փորձի փոխանակում անանք։ Եղավ աղբեր ջան, դե կապով։ Այո։ Այ հոպար ջան, ինչ ես ձայնդ գլուխդ գցել, ինչ ա եղել։ Ուզում ես իմանաս ինչ ա եղել։ Սկզբում ուզում էի ասեի ինչ ա եղել։ Ուզում էի ասեի սաղ հորդ կերած խորովածները հանել եմ ջրի երես։ Հենա մտածեցի խի մի անգամ ինձ սաղ կոզարներս ցույց տամ։ Ավելի լավը պահեմ, ճիշտ բայի կչախեմ։ Սամսոնից ջան, ոչ մի բան չի եղել։ Ուղղակի իմ համար գոռում էի այո։ Ուղղակի գոռում էիր այո։ Հա, այո։ Ճիշտն ասած վախեցա էլի։ Գիշերը այո գոռացող մարդուց ամեն ինչ սպասելի է։ Դրա համար նախընտրեցի ձայն չհանեմ։ Թե չէ առանց պատճառ վրաս գոռալու էր, լացելուի խայտարակ լինեի, վերջի վերջո երեխա եմ։ Բա դու ես ինչ եք անում, Սամսոնից ջան։ Ես էլ ասեցի իշնեմ այո գոռամ։ Լավ դե հոպար ջան, ես գնամ քնելու, բարի գիշեր։ Այո։ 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 Բալուս Վանջան Մի խոսքով բալուս Ես ինչ համով հոտերս կցե Շավոյիս համար սուրճ եմ պատրաստում Ինչ սուրճ Ռոյալ Արմենիայի նորությունն է Time of լուծվող սուրճ Մի հատ էլ ինձ կդնես Ձեռել ունես, ոտել ունես, արի դիր Շավոնը ձեռու ոտ ունի Ինչի կչի դնում Որովհետև Շավոնին պես կնիկ ունի, իսկ դու չէ Ես էլ լիքը փող ունեմ, իսկ Շավոն չէ Որ 1000 դրամ տամ ինձ կոֆե կդնես Կդնեմ Իսկ որ 2000 դրամ տամ պամիդորով ձվածեղ կսարքես Կսարքեմ Իսկ ես օբյեկտում քարտով ստանում են Չէ, մենակ կանխիկ ու դեմից Դե ես մի հատ կոֆե, մեկ էլ պամիդորով ձվածեղ Ես էլ հաշիվը ստացի Доброе утро, котик. Այ Добрый, ցավատ տանեմ Ой, ես էլ եմ կոֆե ուզում։ Անոտ ինչ ես Ես 1000 դրամ վեկալ, մի հատ էլ անային կոֆե դի Իրա համար 3000
Չհասկացա, էս ինչ ձև թանկացավ։ 3500։ Էսից սուբյեկտիվ օբյեկտա չեմ հասկանում։ Ինչքան չհասկանաս, այդքան թանկանալու է։ 4000։ Էս կոֆեի գինը Տեսլայի ակցիա էսից ձևա գները բարձրանում, չհասկացա։ 5000։ Մանե ջան, վեր կաց, աղջիկ ջան, դասի ես, վեր կաց։ Լավ էլի պապ ջան, առաջին ժամում եկա ֆիզկուլտա թող քնեմ։ Աղջիկ ջան, մոռացել ես, որ ես եմ քո ֆիզկուլտի դասատուն։ Ես ուզում ես ինձ խայտարական ես, վեր կաց։ Էլ արենց հիմա։ Վայ ոնց եմ զզվում առավոտները զարթնելուց։ Մենակ որ գիտեմ պետքա զարթնեմ, էլ չեմ ուզում քնեմ։ Էլ չեմ ասում, որ զարթնացնողը պապան է։ Ակա ընկեր Բլբուլյանը։ Մի խոսքով դիզլայք։ Խոս աղջի, SMS-ը չես գրել, որ կարդամ։ Հա, գիշերն ես գրել։ Հելնում եմ։ Հաշեմ հայլ։ Հալարը մեկ, խոսած եք էլի։ Ջուլիկս Կյանք ես մը կարող միջև գործի գնալ ես հասցնենք մի հատ Սրանց մոտ չէ Մենը վարդնացել Աշխարի ամենաուժեղ խորոված անողը Ապեր, տենց է չաս իրև ոնց էր տենց համով էտ խորովածի բաստում են դրեն, հա? Ես իմ գաղտնիքները չեմ բացացայտում։ Հենով է տանս դուրը զանգում, գնամ բացեմ գամ։ Իմ տան դուրն են զանգում, ես կբացեմ։ Ես կբացեմ։ Ասի ես կբացեմ։ Ես իմ տան դուրն, իմ տան դուրը ես եմ։ Ես կբացեմ։ Բարև ձեզ, ես Բլբուլյանների տունն է։ Բլբուլյան Շավարշի, հետո։ Բլբուլյան Սամսոնի։ Ես Բլբուլյան Բուլիկի տղեն եմ։ Որ թիվ ես։ 1975։ Փաստորեն մեզնից մեծ է։